Հարց ուղղում եմ Գնել Սանոսյանին։ Համայնքների խոշորացման մասին օրենքի նախագիծը քննարկելիս ես բազմից սպասազայնել եմ հասարակության դժգոհությունների եւ մտահոգությունների, ինչպես նաեւ այդ նախագծի բացասական հետևանքների մասին։ Այսօր համայնքների խոշորացման հարցով ի նշան Բողոքի Զովագյուղի շուրջ 1000 բնակիչ փակել է Սևան Դիլիջան Մայրուղին։ Արդյոք տեղյակեք, թե ծովագյուղցիները կոնկրետ ինչ դժգոհություններ ունեն, պատրաստվում եք հանդիպել նրանց հետ եւ բազմազանված հարցերի լուծում տալ։ Հարցինքը պատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե տեղյակեմ եւ ԱԺ ամբյոնը կօգտագործեմ մեր հայրենակիցներին, հատկապես ծովագյուղացիներին եւ Սեմյոնովկայի բնակիչներին, խնդրեմ ճանապարհը բացեն, գնան իրենց աշխատանքին։ Մենք առավոտ, երբ որ իմացանք այդ մտադրության մասին, այդ պայծ սկսած իրենց առաջարկել ենք հետեւյալը՝ հաշվի առնելով, որ դա ճանապարհին քնարկելու նյութ չէ, առաջարկել ենք ստեղծել ինչ-որ աշխատանքային խումբ, կուզեն մենք կգնանք գյուղ, կուզեն մարզպետարանում, կուզեն Երևանում, ցանկացած տեղ կարող են գնալ, հանդիպել, քնարկել։ Իրենց հիմնական դժգոհությունը ինչից է եւ նաեւ ինչի են ինձանից բողոքում։ Ասում են, որ երբ որ ես մարզպետ եմ, իրենք պետք է միայն Սեմյոնովկային միանային, բայց հետո դարձան նախարար, իրենք միացան Սևանին։ Բայց դա իմ անձով պայմանավորված չի ու պաշտոնով էլ պայմանավորված չի։ Տեղի ունեցել խոշորացման գործընթաց, տարբեր, այսպես ասած, օրինակներ կամ միացման տարբեր փնջեր են քննարկվել եւ բոլոր գործընկերների հետ, այդ թվում նաեւ ԱԺ-ի գործընկերների հետ քննարկումների արդյունքում հանգել ենք այն մտքին, որ գնում ենք ավելի խոշոր միավորների, այն է գրեթե սովետական շրջանները ստեղծելու տարբերակում։ Դրա համար փոխվել է իրենց տարբերակը եւ իրենք միավորվել են Սևան համայնքի հետ, բայց այդպես եղել է ամբողջ հանրապետությունում, այսինքն որևէ առանձնահատուկ դրսևորում չկա, ինչ ուղղությամբ վարվել ենք այլ տեղերը, այնպես էլ վարվել ենք ծովագյուղում եւ այդ տարբերությունը ընդամենը դրանից է, որ հետո որոշում կայացվեց ավելի խոշոր միավորումներ ստեղծել։ Սա է հիմնականը, նորից խնդրում եմ իրենք ճանապարհը բացեն, գնան իրենց աշխատանքներին, իսկ այն մարդիկ, ովքեր կուզենան խմբով աշխատել, քնարկել, պատրաստ են քնարկման։ Արձագանք։ Բայց կոնկրետ ինչ լուծումներ եք առաջարկում այդ մարդկանց։ Մենք հստակ ինչ ենք արել, վերել ենք կառուցվածք, թե ինչպես ինչպիսի վարչատարածքային բաժանում ենք ուզում անել։ Դրա հետ կապված եղել են մի շարք քննարկումներ տարբեր հարթակներում, ինչ համայնքներում, ինչ հասարակական սեկտորում, ինչ նաև ազգային ժողովում եղել են լսումներ։ Այդ ամենի արդյունքում կա վարչատարածքային բաժանման այն տարբերակը, որը հիմա կա, եւ կառավարությունը կարծում է, որ այդ տարբերակը փոխելու կարիք ու անհրաժեշտություն չկա, ելնելով նաև նրանից, որ արդեն այս ամիսների փորձը ցույց է տալիս, որ այդ խոշոր միավորները իսկապես իրենց արդարացնում են, նաև այդ խոշոր միավորներից եկող սուբվենցիոն հայտերն են դա ցույց տալիս։ Ինչ վերաբերում է ծովագյուղի մեր հայրենակիցների այն մտահոգությանը, որ իրենց գումարները կարող է ծախսվեն Սևանում ոչ իրենց մոտ, արդարացված մտահոգություն չի, որտեվ ես կարող եմ պատասխանատու կերպով ասել, այն բոլոր գումարները, որ վերջին տարիներին ծախսվել են ծովագյուղում, հիմա նորից կծախսվեն ծովագյուղում, բայց ավելի շատ։ Ինչու, որովհետև իրենց խոշորացման արդյունքում հնարավորությունները մեծացել են, այսինքն դա թյուր կարծիք է, որ միավորման արդյունքում իրենց համայնքը կարող է տուժել, չի տուժի եւ բազմաթիվ նման օրինակներ կա։ Շնորհակալություն։ Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն, նախ օգտվելով այն